Հաջորդ խնդիրը դելիմիտացիայի հետ կապված, դուք գիտեք, որ պրոցեսներ են տեղի ունենում, իրականում ասածը սրա շարունակությունն է։ Մենք հույս ունեինք եւ կար ըմբռնում, որ եւ այսօր էլ այդպես են կարծում, որ խաղության պայմանագրի ստորագրման կամ ուժի մեջ մտնելու պահին սահմանների դելիմիտացիան ավարտված լիներ։ Հիմա այդպիսի ազդակներ կան, որ գուցե դա այդքան էլ իրատեսական չէ։ Բայց մյուս կողմից այդտեղ էլ լուծում կա, էլի զորքերի հետ քաշման սխեմայով մենք առաջարկում ենք վերցնել ուղղակի 1990 թվականին փաստացի գոյություն ունեցած գիծը, զորքերի հայելային հետ քաշում իրականացնել, մոնիտորինգի մեխանիզմ ստեղծել, զորքերը ընդհանրապես սահմանային հատվածում չունենալ, այդ ամբողջ հատվածը հանձնել սահմանապահ ծառայությանը, այս թեման առնվազն սահմանի գծի մասին պատկերացումը ֆիքսել, նոր հանգիստ պայմաններում գնալ դելիմիտացիայի գործընթացի, որը իսկապես կարող է շատ երկար տարիներ տևել։ Խաղության պայմանագրի վերաբերյալ մեր դիրքորոշումը հետևյալն է. Կա երկու մոտեցում, դետալացված մոտեցում և այսպես ասած շրջանակային համաձայնագրի մոդելի մոտեցում, երբ որ շրջանակն է գծում առանց շատ մեծ կոնկրետությունների։ Փորձը ցույց է տալիս, որ եթե մենք շատ դետալացված հարցեր փորձեր լուծել, մենք կարող ենք դժվարություններ ունենալ, այս է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը առաջարկել է շրջանակային խաղության շրջանակային համաձայնագիր ստորագրել, պայմանագիր ստորագրել, և սա ընդունված պրակտիկա է, և մենք նույնպես պիտի աշխատենք, պիտի փորձենք գնալ այս ճանապարհով։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ կապված, վերադառնալով մեզ հնչած մեր հասցեին հնչող քննադատությանը, մենք էլի ասում ենք, նաև ռուսական դիրքորոշումը ընդունելն է պատճառը, որ մենք առաջ ենք քաշում ոչ թե կարգավիճակի, այլ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների ապահովման հարցը, և ինչպես 2018 թվականին, հիմա էլ մենք կարծում ենք, որ այդ խոսակցության շահագրգիռ թիվ մեկ կողմը պետք է լինի խոսակցության մասնակիցը, խոսքը Լեռնային Ղարաբաղի հայության հայերի մասին է, և մեր հայրենակիցների մասին է, և մենք հույս ունենք, և միջազգային հարության շրջանում էլ այդ ըմբռնումը կա, կարծես թե, որ միջազգայինորեն տեսանելի խոսակցություն պիտի տեղի ունենա, կայանա Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ներկայացուցիչների միջև, որը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության մասին։ Եվ մենք նաև այն, որ մենք համաձայն ենք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցը տարանջատել Լեռնային Ղարաբաղի հայության հայերի իրավունքների և անվտանգության խնդիրների հասցեագրումից, դա չի նշանակում, որ մենք համաձայն ենք այդ հարցը օրակարգից հանելու, նկատի ունեմ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության և իրավունքների հարցը։ Եվ եթե մենք այս խնդիրը լուծում ենք, իհարկե Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է փոխադարձաբար տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ճանաչման հենքի վրա շրջանակային համաձայնագիր պայմանագիր կրկնել Ադրբեջանի հետ խաղաղության վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ սա է ուզում ասել և գումարած տարածաշրջանի կոմունիկացիաների բացմանը։ Մենք կրկին ասում եմ, որ եթե Ադրբեջանի համար կոմունիկացիաների բացման հարցը ոչ թե էսկալացիա փնտրելու առիթ է, այլ իսկապես կոմունիկացիաներ ստեղծելու, վերակառուցելու, կառուցելու, այդ հարցը կարող ենք համարել լուծված, և ինչպես և կարծում եմ նաև ընդհանուր առմամբ մենք զարգացրել ենք և մեր ասելիքը զարգացրել ենք այնքան, որ մենք կարող ենք գնալ կոնկրետ լուծումների, կարող ենք գնալ կոնկրետ լուծումների։ Պարզապես պետք է, որ մենք իսկապես աշխատենք այդ լուծումների ուղղությամբ և ոչ թե ուղղակի հանդիպումներով արձանագրենք, որ էլի հանդիպեցինք։ Ընդ որում գաղափար կա, ես կարծում եմ, որ այդ գաղափարին պետք է անդրադառնալ, որ տեսեք բարձր կամ բարձրագույն մակարդակներով հանդիպումներում մենք հաճախ չենք հասցնում հարցերի բոլոր դետալների մեջ խորանալ, և ես կարծում եմ, որ նաև պետք է դիտարկել այդ տարբերակը, որ
փորձագիտական մակարդակում ավելի շատ աշխատանք արվի, հետո բարձր մակարդակով այդ աշխատանքի արդյունքները ֆիքսեն, հետո բարձրագույն մակարդակում արդեն կայացվեն վերջնական որոշումներ, եւ ես կարծում եմ, որ բանակցային այսպիսի հարթակներ ձևավորելը առաջիկա ամենակարևոր գործերից մեկն է, որը մեծ հնարավորություն կտա իսկապես տարածաշրջանում երկարատև և կայուն խաղաղություն հաստատել։ Շնորհակալություն։ Խաղաղության պայմանագրի առնվազն ուժի մեջ մտնելուց առաջ պետք է դելիմիտացիա գործընթացը ավարտված լինի։ Անկեղծ պիտի ասեմ, ես ցանկանում եմ և կցանկանամ, որ այն կնքվի մինչև տարեվերջ։ Ինչքանով է դա իրատեսական։ Ես այդ հարցին կպատասխանեմ հետևյալ կերպ. Ես եւ կառավարությունը բոլոր հնարավոր ջանքերը կգործադրենք, որ դա լինի իրատեսական։ Կա մի այսպիսի կարևոր հանգամանք, որ մենք հույս ունենք եւ դա կարևոր նրբություն է, որ միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը ավարտված լինեն դելիմիտացիայի աշխատանքները։